Și-ați și-a doar mergez. Cred că începe să urcă. Ok. Հա, հասկացա։ Բարևներ ձեզ, ուզում եմ երկու բանի մասին խոսալ, շատ մերսի երեկվա շատ մեծ արձագանքի համար, եւ շատ լավ է, որ մեծ մասը ստատուսների գնացին դեպի խաղաղություն եւ միասնականություն, ես պետք է միշտ պահպանեմ։ Ուրեմն այս երկու հարցերից եմ ուզում խոսել, բայց մինչև դրանց անդրադառնալը ես երեկ նաև կիսվել էին Արեք Սամսոնյանի ստատուսով, շատ լավ էր գրվել, հետո երբ որ Facebook-ը blackout էր ունեցել, Նարեկը նաև Telegram-ը մտել, Telegram-ում ալիք է բացել, ես ուզում եմ առանձին մի հատ Նարեկի հետ մենք միասին live անենք անդիմության հարցերի մասին խոսելով եւ այլ եւ այլն, այսօր չենք հասցրել, մեկ այլ ուրիշ օր երևի դա կմնա։ Մինչև այդ անպայման միացեք Նարեկ Սամսոնյանի Telegram ալիքին, ես հետո լայվից հետո կդնեմ նկարագրումներում, բարի երեկո բոլորին։ Որովհետեւ իսկապես Telegram-ի հետ աշխատանքը շատ-շատ կարևոր է, այնտեղ հիմնականում ռուսախոս տիրույթ է, ռուսալեզու մեդիագործիք է, ինֆոգործիք է, որը պետք է շատ ճիշտ ձևով օգտագործենք, հենց իմնա Հայաստանում կենտրոնացած ընդդիմադիր ուժեր, գործիչներ, որովհետև ես գտնում եմ, որ մեր այս մի քանի ամիսների նոյեմբերինից հետո կատարված հետարքի իրադարձություններում նաև շատ կարևոր է հասկանալ, թե ինչ դերակատարություն ունեցան որոշակի չակերտավոր հայկական Telegram-յան ալիքներ Ռուսաստանից կառավարվող։ Երկար ամիսները հետազոտում եմ, հետևում եմ իրենց աշխատանքներին, հետևում եմ որոշ Telegram-յան ռուս բլոգերների, որոնք ոչ ինքնաբուխ են, ոչ անմեղ են, ոչ անշահախնդիր են, իրենց գործունեությունը Հայաստանից կամ պատերազմի դաշտից, եւ գտնում եմ, որ մենք պետք է հենց հայկական ազգակենտրոն, պետականակենտրոն կարծիքը ռուսաց լեզվով պետք է հասանելի եւ ճշգրտորեն բացատրված լինի Telegram տիրույթում, որովհետեւ շատ սխալ կարծիք եւ պատրանքներ են ստեղծվում, առայն թե ինչպիսին է այսօրվա հայ գիտակիցասերակությունը, ինչպիսին է մեր գիտակցությունը մեր պետականության եւ մեր հարաբերությունների այլ երկրների հետ, մենք պետք է տեր կանգնենք այն ինֆորմացիոն գործիքներին, որոնցով ուրիշները, լինի բարեկամ թե թշնամի, Հայաստանի շահը դարձնում են երկրորդական իրենց այս կամ այն տերերի շահերին։ Ես քանի որ այստեղից չգիտեմ կապը ինչպես է աշխատում, եթե ձեզ դժվար չի ներքևում գրեք, որ ոչ մի այսպես ընդհատումներ չեն լինում, որտեվ էկրանի վրա ինչ-որ sense բզիկներ երևում է, այսինքն այդ սովորական ստատիկ օկտատերերի պրոֆիլները, որ տենց իկոնաները երևում են, ինքը մեկ իմ մոտ, մեկ երևում է, մեկ sense անհետանում է, ես հուսամ, որ դա ընդհանրեն ինչ-որ տենց գլյուկ է ու ոչ մի ուրիշ խնդիր չի առաջացնում ունկնդիրների համար։ Ուրեմն երկու հարցի մասին եմ ուզում խոսել, մեկը Facebook-ի երեկվա անջատման մասին, Facebook-ի գործադիր տնօրեններից մեկը, Francis Haugen կարծեմ անունը, ես անուններից վատ եմ, բայց ես իր մասին նյութ այսօր դրել եմ իմ Facebook-յան էջում, CBS-ը իր հայտնի 60 րոպե կոչվող ծրագրով հետաքրքիր հարցազրույցեր իր հետ կազմակերպել, ես 15 րոպե կլիպը, որը հանրային տիրույթում կար, դրել էի image-ին, Facebook-ը թույլ չի տալիս, որպեսի այդ տեսանյութը տեսանելի լինի, բայց տեսանյութին կից տեքստը տեսանելի է, շատ հետարքիր բացահայտումներ է այդ տիկինը իրականացրել, կատարել, որովհետև նա պարզվում է, որ Snowden-ի պես ինչ-որ գործունեությունը իրականացնելիս եղել, 15 տարի աշխատած լինելով Google-ում, այնտեղ կարծեմ Twitter-ում էլ է աշխատել, հետո Facebook-ում, ինքը հասկանալով որոշակի այնպիսի քաղաքականություններ, որ վարում է Facebook-ը ընդդեմ Facebook-ի օգտատերերի որպես հանրության ներկայացուցիչների շահերի, այդ երևույթը տեսնելով ինքը փորձել է ժամանակին բավականին գերգախտնի պայմաններում որոշակի դատա կրկնապատճենել, պահպանել դրանք, եւ կարծում եմ, որ դիմել է այդ ընթացքում նաեւ սպառողական իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունների օգնության աջակցությանը, որովհետեւ ԱՄՆ-ում շատ հզոր ձևով աշխատում է whistleblower-ների պաշտպանության տարբեր ՀԿ-ներ, whistleblower այդ տերմինը կարելի է թարգմանել որպես առաջին շվացնողը, այսպես ասած, հա, սուլիչը կամ ազդանշան տվողը կամ այսպես զանգակատուն կարելի ասել, որ իրենք շատ մեծ, ուրեմն
ոչ իրավական քայլ իրականացնող ընկերության ներսում աշխատելով հանդերձ, տեսնելով դրա անօրինականությունը, ինչ-ինչ միջոցներ են ձեռնարկում այդ անօրինականություններին դիմակայելու համար կամ այդ անօրինականությունների պրոգրեսը, որը հետագայում բավականին դաժան հետևանքներ է ունենալու, դրանք կանխելու համար, ինչպես նաև մեկ-երկու շաբաթ առաջ ամերիկյան դատարաններից մեկը հայտարարեց, որ Սնոուդենի կատարած բացահայտումները, առ այն որ ամերիկյան անվտանգության ծառայությունը խախտում էր քաղաքացիների իրավունքները, հաստատել է, որ այո, խախտում են քաղաքացիների իրավունքները, սո սա հետաքրքիր սեգմենտ է ամերիկյան ներքաղաքական դաշտում, առհասարակ նման հասարակությունը դեպի թվայնացում տանող, բայց ոչ թե ինքնաբուխ էվոլյուցիոն եղանակներով, այլ այնպիսի եղանակներով, որոնք մաքսիմալ ծառայում են կորպորատիվ շահերին, դա շատ մեծ շկոլա է, շատ մեծ ներքաղաքական դաշտ է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ցավոք ես 3 տարի, 4 տարի զբաղված լինելով Թավշյա անասունների այս գոմով, անասնաֆերմայով, չեմ հասցրել նույնպիսի զգոնությամբ և խորությամբ ուսումնասիրել, ինչ մինչև 2018 թվականը. Այս տիկինը ներկայացնում է ահա այդ whistleblower-ների հերթական կազմը, ամենևին էլ հեշտ չի այն, ինչ որ ինքը անում է. Ես հակիրճ ներկայացնեմ այդ հիմնական կետերը, որ ես իր հարցազրույցից առանձնացրեցի, ինչն է եղել պատճառը, որ նա որոշել է սահմանազատումներ իրականացնել. Ուրեմն Facebook-ը ունի ամենամեծ թիվը հետևորդների, այսպես կոչված սպառողների, որով պայմանավորված է իր դոմինանտ դիրքը ընդհանուր գլոբալ սոցցանցային տիրույթում, բայց դրանով հանդերձ այդ բոլոր երևույթները, որ մենք տեսնում ենք Facebook-ում, դրդում են, որ այլ սոցցանցեր, այլ կոնցեպտներով, հասարակության այսպես կազմակերպման այլ փիլիսոփայություններով շուկան մուտք գործեն, և Facebook-ը միշտ խնդիր ունի նրանց հետ մրցակցային դիրքում գտնվելիս անպայման պահպանել իր դոմինանտ դիրքը, միևնույն ժամանակ չխախտելով օրինակ մրցակցության ինչ-ինչ կանոններ։ Տիկին ներկայացնում է, եթե դուք IT մասնագետեք և ավելի լավ եք տիրապետում այդ ինֆորմացիային, ազատ զգացեք կոմենտներում գրելու, ես կփորձեմ ավելի այն, ինչ որ ես հենց քաղաքագիտական քաղ տեխնոլոգիաների տիրույթից եմ նկատում խնդիր, որպես այդպես ներկայացնեմ, բուն արդեն IT մակարդակով, եթե դուք այդպիսի մասնագետ եք, կարող եք այստեղ գրել կամ առանձին, եթե այստեղ չեք ուզում, երևի կարող եք առանձին ինձ մեսենջերով գրել, բացատրել, դա ինչպես է կատարվում։ Ինքը դեմ է եղել, որպեսի այսպես կոչված իր շահով առաջնորդվող, կորպորատիվ շահով առաջնորդվող Facebook-ը դիտավորյալ կերպով առաջնայնություն տա այնպիսի ալգորիթմների, որոնք ստեղծում են, պատճառում են հասարակության ներսում վախխանալիաներ, կատակլիզմներ և այլն և այլն, և նա ներկայացնում է, որ դա կատարվում է ուղղորդված ձևով, այսինքն օրինակ հիշենք մեր, ես ուզում եմ 2018-ի օրինակով ցույց տալ, որքան մենք անպատրաստ ենք ոչ միայն հատուկ ծառայությունները, այլ այդ տրամաբանությունը ինչպես է գործում, և այստեղ ես չեմ խոսել, որ ողողողող գլոբալիստներ ես կոմենքով և այլ և այլ, տիկինը ներկայացնում է կոնկրետ, որ դա Facebook-ը իրականացնում է իր կորպորատիվ շահերից, եկամտի շահերից ելնելով, իրենք նկատել են, որ երբ որ կա ինչ-որ բացասական տենդենց, իմենը բացասական, ես մի առանձին լայվ արել էի մի 2 տարի առաջ, որտեղ խոսում եմ, թե ինչպիսի հորմոններա ուղեղը արտադրում, ինչ-որ մեսիջներ, ինչ-որ ինֆորմացիոն պատոկներ ստանալիս, ու ոնց կարող են քաղ տեխնոլոգները կամ NLP-ի մասնագետները, որոնց ծառայությունից օգտվում են քաղ տեխնոլոգները, ինչպես կարող են բանաձևել ֆրազներ, բանաձևել քաղաքական մոտիվներ, դևիզներ, դմբդմբու, այնտեղ չգիտեմ, թողեք թող աշխատեն, այնտեղ ինքնաբուխ կամ մարդկային քաղաքակրթության պատմությանը ոչ ծան, ինչու սենց այսպես ծամոն բաներ, որոնք ավելի շատ աշխատում են մարդու ուղեղի նեգատիվ դաշտի հետ, հա, ստեղծում են նեգատիվ հորմոններ, այսինքն սերոտոնինի փոխարեն դոպամին կամ ադրենալին, հա, միշտ ինչ-որ մարդում պահում են հետաքրքիր սենց ազարտի մեջ, այսինքն գումարբազի հորմոնալ սաստայանյան ուղեղի պատկերացրեք, մեկը որ անընդհատ տենց գումարով զբաղված, այդ նույն երևույթը, որը մարդումոց ստեղծումը կախվածություն, Facebook-ում նկատել եմ, որ քաղաքական տարբեր կապչունի գլոբալ, որտեղ իրենք տիրախավորված չեն աշխատում,
իրենք տեսնում են, որ որոշակի քաղաքական զարգացումների ժամանակ, քաղաքացիական պատերազմի նման զարգացումների ժամանակ օգտատերերի էմոցիաները ամենաբարձր ինչ-որ տենց աստիճանին են, ու երբ որ նեգատիվ ինֆորմացիա է տրվում, նեգատիվ պատոկ, բարկություն, ատելություն առաջացնող պատոկ, օգտատերերի թեթիվն է ավելանում, եւ թե այն ժամանակը, որը իրենք վատնում են տվյալ սոցցանցում, իրենք երկար ժամանակ մնում են այդտեղ, հետո որքան որ երկար մնում են այդ սոցցանցում, իրենց աչքը, իրենց մտածելակերպը, սովորույթները առօրյա ավելի ու ավելի դառնում են, այսպես մտնում են Facebook-ի կոմֆորտի զոնա, այսինքն դու այդ գունային համադրությունը, այդ քո լրահոսը, այդ ամեն ինչը դառնում է քո պես այն առավոտյան, որ մարդիկ արթնանում են, ինչ որ չգիտեմ, մեկը սիգարետա ծխում, մեկը սուրճա խմում, մեկը պատուհանը պետքա բացի, ինչ իրեն տենց այդ ռիտուալը, որ ստեղծում է, դա բացարի կախվածություն է, որ մարդը միայն այդ տիրույթում է կարողանում ինքնարտահայտվի եւ մյուսներից նաեւ ստանա ինչ որ այսպես պատասխան պատոկներ եւ այլն, դրա մեջ խնդիր չի լինում այնքանով, որքանով ոչ մի այլ արհեստական ալգորիթմ չի կառավարում այդ էմոցիաների հոսքը։ Այդ կինը ներկայացնում է, որ իրենք տեսել են, որ բուն ապելություն սփրող, խորը տարաձայնություններ սփրող իրավիճակները ստեղծում են ավելի մեծ պատոկներ ու ավելի մեծ կախվածություն, քան երբ որ դու ընդհակառակը ավելի ես կարգավորում, չափավորում, ու թե թույլ չես տալիս, որպեսի արհեստականորեն ինչ-որ խնդիր դառնա օրակարգային։ Այդ ձևով դու կարողանում ես նաև չափազանց ավելի մեծ թվով գովազդ վաճառել, քան մյուս սոցցանցերը, դրանով ապահովելով քո կորպորացիայի եկամուտների գերակայությունը, մյուս քեզ այդ մրցել փորձող ընկերությունների գերակայությունը, օքեյ, այն մյուսներին դու տեղ չես թողնում, դու դառնում ես գերակայող։ Եվ նա տեսել է, որ ստեղծվում են ալգորիթմներ, որոնք սնում են, բտում են այդ նեգատիվը, եւ այդ նեգատիվը բտող, սնող երևույթները իրենք չեն հեռացրել։ Հիմա Եվրոմիության պես մեծ երկիրը ինքը ընդունակություն ունի դա տեսնելով, ստանալով անդամ պետությունների բողոքներ, ինչ որ դատական գործ արուցի Facebook-ի դեմ, մարդու իրավունքները կամ խոսքի ազատությունը կամ գաղտնիության կամ եւ այլ, հա, այսինքն կիբեր տարածքում մարդու անվտանգությունը ապահովելու, մարդկային մտքի գործունեության անվտանգությունը ապահովելու իրավունքի տեսանկյունից այդ խախտումները, երբ որ կատարվում են, Եվրոմիության երկրները ունեն այդ գործիքակազմը ի վերջո, ինչպես որ նախկինում էլ մի երկար 15 տարի կարծեմ տված դատական գործ կար Microsoft-ի դեմ, Եվրոմիությունը Microsoft-ի դեմ, նրանք ունեն այդ գործիքակազմը, որպեսի Facebook-ը ամբողջապես բացահայտի այն ալգորիթմները, որոնցով ինքը աշխատում է, որովհետև այդ ուրեմն Ֆրանսիսի հարցազրույցում ինքը ասում է, որ եվրոպական պետություններ կոնկրետ բողոք են ներկայացրել բուն Facebook-ին արդեն դիմել են, որ դուք արհեստականորեն ինչ որ չթեմա սարքում եք թեմա, որի շուրջ ստեղծվում է պարակտում վիրտուալ դաշտում, այսինքն տվյալ խնդրի իրականությունում, իրական հասարակության մեջ, տվյալ պետության հասարակության մեջ ներկայանում է միանգամայն այլ պարամետրերով, այսինքն կա պրոբլեմ, որը իրական կյանքում ունի պարամետրերի մի կատեգորիա, վիրտուալ տիրույթում ինքը ունի մեկ այլ պարամետրերի կոնգլոմերատ։ Այդ վիրտուալ կոնգլոմերատը, քանի որ ավելի է իր շուրջ հավաքում ավելի մեծ քանակով մարդկանց, եւ այնտեղ հնարավոր է բոտերի ներգործությունը, եւ ստեղծում է հսկայական traffic, այդ ալիքը կարող է, ինչ են ասում, են lost in translation, չէ՞, ասում եք, թարգմանություններում կորած, կարող է իրական կյանքին ոչ թե հակազդելով, այլ այդ վիրտուալ պարամետրերը հարկադրելով կյանքի իրական խնդրին եւ դրանով իսկ լուծում չտալով իրականում գոյություն ունեցող խնդրին, ստեղծել հասարակական փոխադարձ ապելության ալիքներ, իրար չվստահող, իրար չհասկացող, իրար չընդունող հասարակություն, որը կարող է կոլապսի բերել իր պետությունը, եւ այդ իսկ պատճառով կառավարությունները ստիպված են լինում դիմելու այնպիսի լուծումներ փնտրելու, գտնելու, ուրեմն դատապարտված են այդպիսի լուծումներ գտնելու, որովհետև եթե իրանք այդ չանեն, իրենց հասարակությունը կոլապսի է գնում, բայց միևնույն ժամանակ կրկնում եմ, իրական կյանքում գոյություն ունեցող խնդիրը չի լուծվում, վիրտուալը, վիրտուալից այնտեղ փոխանցվածը, գերակայումը,
Եվ ստացվում է, որ այդ երկրները բողոքել են Facebook-ին, ասում են, որ ստացվում է, որ ոչ թե մեր հասարակությունը իր ընտրած իշխանության միջոցով է իրականացնում ինչ-որ խնդիրների լուծումներ կամ փոփոխություններ, այլ որովհետև դուք ինչ-որ սուպրա մակարդակից ստիպում եք, ճնշում եք, որպեսզի մենք ընդունենք որոշումներ, որը մեր շահերին չեն ծառայում։ Եվ դրանով դուք խաթարում եք մեր հանգիստը, այսինքն դուք դա էլ սուվերենության տարածք մտնում, եւ դա անկառավարելի տիրույթ է։ Եվ Ֆրանսիսը ներկայացնում է, որ եվրոպական երկրները դա կարող են անել, իսկ այլ երկրներ չեն կարող, օրինակ մեր երկիրը չի կարողացել։ Այս ալգորիթմը շատ հետաքրքիր ձևով ասում է, դու կարող ես միացնել եւ անջատել, այսինքն իսկապես Facebook-ը որոշել է այդ ալգորիթմը աշխատացնել այնպես, որ քո լենտայում անպայմանորեն, առաջնայինորեն այս աշխարհագրական տիրույթում անպայմանորեն առաջնային ձևով հայտնվում է այդ նեգատիվը, անկախ նրանից ինքը օբյեկտիվ ճշմարտություն է թե չէ։ Եվ կերպարներ, որոնք իրական հասարակական կյանքում տրենդներ ստեղծելու, քաղաքական օրակարգեր ստեղծելու պոտենցիալ չունեն, հանկարծ օնլայն դառնում են ինչ-որ մի, ասենք, գլենդելի կարտուլ քիսո, հասկանում ենք։ Իրանք գեներացնում են դա։ Իսկ այն ձայները, այն մտքերը, այն անձինք, ովքեր տալիս են այդ ամենը ավելի, այսպես, բանական մակարդակի բերելու, ավելի դեպի խաղաղություն եւ այլն, այդ ձայները պետք է լրացվեն, դառնան երկրորդային, իրենք չերևան ռեկոմենդացիաներում, իրանց աջերը փակվի, իրանց account-ները փակվի։ Ասում է, որ ամերիկյան ընտրություններից առաջ այս վերջին Facebook-ը որոշել է այդ ալգորիթմները փակել Ամերիկայի Միացյալ Նահանգների հանրության համար։ Ինչու, որովհետև իրենք վախեցել են, որ Ամերիկայում սպառողների իրավունքները պաշտպանող այլ իրավունքներ պաշտպանող այլ ՀԿ-ներ իրենց դատի կտան եւ կշահեն։ Իրանք ոչ թե ինչ-որ բարոյական կրիզիս են ունեցել, որ դες մեկն է գոնե մեր երկիրն այսպես չանեն, այլ կոնկրետ ունեցել են կորպորատիվ շահ, կորպորատիվ նկարտումներ են ունեցել, իրենց դատի չտալու, այնպես որ իրենք էլ եկամուտ չկորցնեն։ Ընտրությունները վերջացել են, ալգորիթմը նորից միացրել են։ Մեր դեպքում ես առավել քան վստահ եմ, որովհետև այդպիսի լրատվություն կար, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը, Բրիտանիայի դեսպանատունը այդ տեխնոլոգիաները օգտագործել են մեր հասարակությունը, հայ հասարակությունը արհեստականորեն պարակտելու, ապելություն սերմանելու համար, եւ դրանով էր պայմանավորված առաջինը հսկայական շեշտադրում նաեւ տարածաշրջանում փոխելիս, հիշում եք, այսօր ես ստանում եմ գրեցի իմ Telegram-ում էլ մեկը հարցեր դրել, զայնային մեսեջով պատասխանեմ տվել չաթում, նաեւ ես Facebook-ում Telegram ունեմ թե ինֆորմացիոն լենտա եւ թե ունեմ չաթի լենտա, չաթում պետք է հրավերքով գաք, ես այնտեղ պատասխանում եի, ասում են ինչպես է, որ մենք չենք պատասխանում թուրք-ադրբեջանական այս online IS հարցակումներին եւ այլ եւ այլն։ Հիշեք, մենք ընդհուպ մինչև 2018 թվականը ունեցել ենք պոակներ, ովքեր զբաղվել են Ադրբեջանի, Թուրքիայի կողմից Հայաստանի դեմ վարվող ինֆոպատերազմներին։ Իրենք դիմակայել են այդ ինֆոպատերազմների մասնագիտաբար, այնտեղ աշխատելիս են եղել մասնագետներ, օրինակ Արա Սաղաթելյանը, օրինակ Աժելա Էլիբեկովան, օրինակ Արմինե Ադիբեկյանը, հսկայական հրաշալի մասնագետների թիմեր, որոնք առաջին ճակատն էին, որ թույլ չէին տալիս ոչ մի ադրբեջանա-թուրքական ինֆոլինիա միջազգային սոցցանցերում գերակայի մերինին կամ կարողանա ստեր տարածել։ Երբ որ եկավ Թավշյա եթիմների հավաքածուն եւ ասեց, որ Ալիևը կիրթուգրագետ է եւ իրենք խաղաղասիրաբար են տրամադրված եւ լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի համար, Ղարաբաղի ժողովրդի համար, Ադրբեջանի ժողովրդի համար, բունկեր շլուխեն կոչված կենթանակերպը անձամբ մնացած օլիգարխների, որոնք խրախուսել էին, որ 2018-ին ժողովուրդը կաներ հրապարակում տրճիկ տար, էշ-էշ ուժը տար, էշ-էշ, իրենք գումարներ էին տվել բունկեր շլուխանի ֆոնդին, որով իրենք փակեցին պոակները, ընդեղից մարտիկ էին հանում, ու լևի փողերով լիքը մարդ էին մցնում, բյուջեն էլ էին թալանում, որոնք զբաղված էին Facebook-յան այս ալգորիթմները ակտիվացնելով աղանդավորներ, LGBT-ներ, սորոսական եթիմ անասունների հավաքածուներ, չէ՞, տարօրինակ մարտիկ ու լիքը կեղծ account-ներ, այսինքն ամեն մի նման պահոկում նստած մի եթիմ անասուն ինքը ուներ որպես մնացած եթիմ անասունների ղեկավարուններ 10 այդպիսի որպես կառավարչի էջեր, ֆեյքեր, ամեն 10 ֆեյքերից ինքը կառավարում էր առնվազն 25 ափեղ-ծփեղ դուստվող կնանիկի եւ տղամարդկանց։
որոնք որակապես գցեցին, այսինքն եթե մենք համեմատենք մինչ 2018-ի հայկական Facebook-յան տիրույթի լեզվամտածողությունը եւ դրանից հետո կամ ապրիլյան պատերազմի ընթացքում եւ դրանից հետո, այլ 2018-ից հետո, դուք կտեսնեք հսկայական որակական տարբերություն։ Այդ ատելությունը, այդ երեխեքին գրկած կանանց, հայհոյող կանանց ինստիտուտը, հայհոյող տղամարդկանց ինստիտուտը, երբ որ մենք դնում ենք ինչ-որ կոմենտներ լրատվականների տակ, երբ որ այն սկզբներում, երբ որ Եթիմը խաղում էր բանակցային գործընթացի ճակատագրի հետ և մասնագետ մարդիկ լրատվականների տակ ինչ-որ մեկնաբանություն էին գրում, ես կոնկրետ դեպք ա եղել, իմ մեկ մեկնաբանության վրա հարձակվել են առնվազն 5000 ինչ-որ գլենդելից ու չգիտեմ որ գրող ու Սև Ջանդամից ինչ-որ տարբեր դրամաչափի ջուջուլակերուհիներ ասենք, որ դրանք գերակտիվացվում են եւ իրանք վերցնում են այդ դաշտը, այդ նեգատիվը հայհոյանքներով խոսելը եւ ոչ թե քննարկելը, այսինքն խնդիր չի, որ ինչ-որ մեկը կարծիք է արտահայտում, իրենք ստեղծում են այ հակակարծիքը ոչ բնական, հա, ոչ սերոտոն, ոչ սերոտոնուշ նորմալ մարդկային մտածելակերպի տիրույթից, ուղեղի աշխատանքի տիրույթից, այդ ինչ-որ մի ուրիշ տիրույթ էր, չէ՞, ու մենք բոլորը շոկի էինք գալիս, ասում ենք հայ կինը, հայ տղամարդը, ու ոչ մեկ այսպես չի եղել Facebook-ում, ինչ են իրենց այսպես պահում ես որտեղից եւ այլ եւ այլ, եւ իրենց ոչ ոք չեր փակում, մենք բողոքում ենք եւ իրենց ոչ ոք չեր փակում, եւ այդ ամենը, չգիտեմ, հանգապատիկ անգամ ավելի սրացավ անցյալ տարի պատերազմի օրերին, որ ուղղակիորեն առաջնայինը պետքա տարածվեին Արծրունի ստերը, որ նույնիսկ ռազմական փորձագետներ, որ ապացուցում էին ուղղակի փաստարկներով գետնի վրա գտնվող այնտեղ գտնվող լրագրողներ, անգամ ֆրանսիացի լրագրողներ, որ հակացուցում էին այդ Արծրունի ապուշությունները, իրենք չէին երևում լրահոսներում որպես առաջնային։ Այս տիկինը այդ արտահոսքն է կատարում, որ դա արհեստական ալգորիթմ է, դու դա կարող ես գնել, դու կարող ես մանիպուլացնել մի ամբողջ հասարակություն, այսինքն դա, եթե Սորոսը դա իրականացնում էր ՀԿ-ների մակարդակով, ֆիզիկական անձանց, ֆիզիկական ՀԿ-ներ ներգրավելով, տալով հսկայական բյուջեներ, ապա Facebook-ում, որտեղ եւս հետաքրքիր պրոցեսներ են գնում, ինչ վերաբերում է Facebook-յան համագործակցությանը ԱՄՆ հետախուզական ընկերություն կազմակերպությունների հետ, պետական ինստիտուտների հետ եւ գոսկորպորացիաների հետ, այնտեղ մենք կարող ենք տեսնել, որ նրանց, եթե պետք է տարածաշրջանում անցնեն գազային, նավթատար խողովակներ, որոնք պետք է շրջանցեն Ռուսաստանին, նախադրյալներ ստեղծեն Իրանը հարսակելի դարձնելու համար, Իրանին պատերազմղելու համար, եւ դրա համար անհրաժեշտ է ամբողջապես խաթարել հայ հասարակության կուռ միաբանված լինելը, Հայաստանի արտաքին քաղաքական գիծը ամբողջապես պարալիզացնել, ամբողջապես վնասի տակ հսկայական կորուստների տակ դնել ամբողջ Արցախը, հատկապես Արցախի հարավը, որը ղեր կարևոր է Իսրայելի համար, որպեսի այդ ամենը իրենց համար հնարավոր լինի, իրենք կարող են այդ ալգորիթմները օգտագործել, եւ այնտեղ կարող է լինել այսպես կոչված P2B, այսինքն public to business, հանրայինից մասնավորի միջև լինի համագործակցություն, այսինքն Facebook-ը համագործակցում է PDP-ի հետ, որովհետեւ դա համարվում է պետական գերակա շահ, նույն ձևով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը դրամադրել էր Թավշյա Եթիմ անասուններին այնպիսի տեխնոլոգիաներ, որ իրենք կարող են մեր մեսենջերները կարդալ, մեր էջերը փակել տալ, նույն բանը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանուհին հայտարարեց նաև ընտրություններից առաջ հունիսի, որ իրենք տեխնոլոգիապես կաջակցեն, այսինքն իրենք ստեղծում են այդ ատմոսֆերան եւ հիմա էլ են փորձում ստեղծել այդ ատմոսֆերան, եւ երեք այդ ինչու էր այդ երևույթը նաև եղել, մենք հետո շատ վերսիաներ կլսենք, բայց CBS-ի այդ հարցազրույցը իր հետ դիտելով ես հասկացա, որ նման դեպքերում, այսինքն ես այդ եզրահանգումն եմ կատարում մինչ հիմա, նման whistleblower-ները իրենք շատ մեծ վտանգի մեջ են լինում, որտեղ ինքը պաշտոնապես հայտարել է, որ ինքը դուրս է գալիս Facebook-ից, եւ նաեւ պաշտոնապես հայտարել է ինքը ինչ է, ինչեր է պատճենել, ինչ է իր հետ վերցնում, իրեն բնականը սպառնալու են մեծ դատական հայցով, ինքը ինչ-որ գործնական քայլ անելով ցույց է տալիս, որ եթե դուք իմ դեմ գաք այսպիսի որակավորմամբ հայցով, ես ձեր դեմ կարող եմ հանդես գալ հակահայցով, եւ ես ունեմ դրա նախադրյալները, այսինքն որպեսի ոչ ոք չասեր նման դատա չկա, նման ալգորիթմ չկա, նման չգիտեմ ինչ չկա, նա ստում է եւ այլն, նրանք ցույց տվեցին,
որ գործնականում մենք այդ դատան ունենք, մենք գիտենք դա ինչպես աշխատեցնել։ Տիկինը քանի անգամ նշեց, որ հիմնական մոտիվացիան դա գումարային շահավետությունն է եւ շուկայում դոմինանտ դիրք զբաղեցնելն է, ինչը նորմալ է մեծ կորպորացիաների համար։ Facebook-ի ղեկավարությունը CBS-ի հարցերին պատասխանելիս ոչ մի անձ չի կապվել իրենց հետ, ուղղակի շատ չորցամակ պաշտոնական ինչ-որ հայտարություն են ուղարկել, ըստ որի իբրև թե իրենք ընդունակ չեն որևէ հասարակության կառավարող գործոններ ստեղծել, ուզում են ասել իբրև թե դա այդ կնոջ մտածած ինչ-որ տենց ֆանտաստիկայի շարքից է։ Եվ այսպես շատ ընդհանրացված բացատրություն են տալիս, ասում են, որ եթե նման հասարակության մեջ ծագող խնդիրների լուծման համակարգման մոդելներ իսկապես գոյություն ունենան, մինչև հիմա կամ հասարակությունը, կամ կառավարությունը, կամ ինչ-որ տենց մասնավոր եսիմինչ, այդ հարցը լուծած կլիներ, բայց եթե լուծված չի, ուրեմն սա ընդամենը ոնց որ մենք դեպի պրոգրես գնացող էվոլյուցիայից խուսափել չկարողացող հասարակություն, իսկ այդպիսին է մարդկային հասարակությունը, դա օբյեկտիվորեն տենց է, մենք ուղղակի գտնվում ենք հերթական էքսպերիմենտալ ինչ-որ էտապում։ Այս ձևով են իրենք տալիս այդ բացատրությունը։ Ես ուզում եմ, որ մենք քիչ փախարակենք իրար, ես ուզում եմ, որ մենք քիչ փախարակենք մեր իշխանություններին, որովհետև այն բյուջեները, այն մեծ հսկայական մեթոդաբանությունը, որ օգտագործում են կորպորացիաները, հատկապես եթե կորպորացիաների մեջքին տվյալ տարածաշրջանում կանգնած են մեկ կամ ավել մի քանի գերտերություններ, մենք պետք է շատ ավելի զգոն լինենք եւ հասկանանք մեր իշխանություններին քննադատելիս իսկապես կոտլետները տարբերենք ճանճերից եւ չգնանք հեղաշրջման ճանապարով։ Եթե մենք ուզում ենք ինչ-որ փոփոխություններ, մենք պետք է հասկանանք այդ փոփոխությունները իրական կյանքում, իրական կյանքի նախադրյալներից բխող խնդիրները նախանշենք եւ դրանց բերենք լուծումներ եւ չթողենք որպեսի վիրտուալ տիրույթը դոմինանտ դիր գրավի։ Մի տեսակ այդ վիրտուալ տիրույթը որոշի, մենք ցույցի գնանք, թե ցույցի չգնանք։ Վիրտուալ տիրույթը որոշի, մենք ինչպես աշխատենք։ Եվ մյուս կարևոր է, որպես հասարակությունը, մեր տղաներին տան են թաղեն երաբլուրում, չգիտեմ, այնտեղ դատարկ շիրիմները սпасելուց լինեն ինչ-որ մեկի մասունքների, ու հասարակությունը ապաթիայի մեջ նստած լինի։ Այս տեխնոլոգիաները իրանք շատ բարդ եւ կոմպլեքս, հենց օգտագործում են, որպեսի մարդկանց մոտ ապաթիա ստեղծվի։ Ամենանեգատիվը, որ կարող եք պատկերացնել, հենց նոր զոհ ունեցած ընտանիքը չմտածի, որ ինքը կարա գնա ինչ-որ տենց ցույց անի, կամ ես ինչ բան եմ ապահանջի, կամ այն ինչ բան է։ Դու կարող ես համակարգել NLP-ով, դու կարող ես այդ մարդկանց ուղեղների վրա խաղալ։ Եվ այդ կինը ասում է, որ դա է, որ ճիշտ չէ։ Եվ մյուս խնդիրը, որ մենք բոլորս համարի ավելի մեծ ինտենսիվությամբ կան երբևէ տեղափոխվեցինք Facebook, ինչով է պայմանավորված։ Այդ Facebook-ով արհեստականորեն կառուցված գունավոր անասնությունը, որտեղ ունեցավ մեր երկրում 2018-ին ու խլեց մեր պետությունը եւ խլեց Արցախը, ինքը չէր կարող իրական տիրույթում այն պրոտոկոլներով, որը գրված է, սահմանված է մեր օրենսդրությամբ, այսինքն եթե այս թավշյա թուրք անասուն խունտայի ներկայացուցիչ եթիմները, եթե այն օրենսդրական պայմաններում, որոնք պահանջում էին, որ իրենք կոնկրետ պրոտոկոլներով, արտգործ նախարարությունը լինի, պաշտպանության նախարարությունը լինի, ԱԱԾ-ն, կառավարությունը, ազգային ժողովը, եթե իրենք օրենքի տարի համաձայն գործեին, իրենք չեն կարողանալու Facebook-ով բերված հեղափոխության ինչ-որ էֆորիան բարձր պահել։ Ինչով պայմանավորված, եթե մանասունը, որը ապօրինաբար է վարչապետ դարձել, որովհետև ինքս ամենադրական կարգիտապալում է իրականացրել Հայաստանում, եւ ասել է, կամ ես կլինեմ վարչապետ, կամ ոչ մեկ չի լինի, ինչ իրավունքը ինքը ունի եւ իրավունք ունի առաջադրվելու եւ խափել է բոլորին, որտեւ ինքը ասել է, որ ինքը միայն գլխավորում է այս բողոքի ալիքը, որը դեռ ռադիկաշի գնա, հետո մենք ունենանք իբրև թե օրենսդրական գործընթացներ, չէ՞, իբրև թե արցարացի օրենսդրական գործընթացներ, ինքը չի գնում։ Այդ նույն տեխնոլոգիաներով նախընտրական 2018-ի հոկտեմբերին իրենք վերցնում են գումարներ իբրև պարգևավճարներ, պարգևավճարները փոխանցում են Բունկեր Շլյուխենի ֆոնդին, Բունկեր Շլյուխենի ֆոնդը լցնում է գումարները նույն պոակներ, որտեղից զոմբիները Facebook-յան ալգորիթմներով շարունակում են եւ ծավալում են անհամեմատ երբեւե մեր պատմության մեջ չիմացած ատելության մի ամբողջ ալիք ընդդեմ մյուս հասարակությունների, որպեսզի այդ ալիքը պահվի։ Դրանից հետո, որ եթիմը դառնում է վարչապետ, եթիմ բացում է էջ, ազգային ժողովի իրանց ղեկավար եթիմը եւս բացում է Facebook-ի էջ, հիշում եք,
ու կառավարության պրոտոկոլային կամ ազգային ժողովի պրոտոկոլային կանոնների համաձայն հայտարարություններ անելու փոխարեն իրենք սկսում են գրել Facebook-յան ստատուսներ։ Եվ կային փորձագետներ, որոնք խնդիր էին բարձրացնում եւ նաեւ դիմադիր կուսակցություններից խնդիր էին բարձրացնում, ասում էին՝ մի վարկյան։ Եթե Facebook-ով ես դու ստատուս գրել, բանակցային գործընթացի մասին հիշում եք Մյունխենից հետո իր գլխից բսնած 75 կետերը, 5 կետերը, որոնք իմ կարծիքով Էրդողանի գլխից բսնած 5 կետեր էին։ Եթե դու Facebook-ում ես սա գրում, եւ դու պրոտոկոլային ոչ մի կանոնակարգի չես հետևում, մենք ինչպես ենք ես պատասխանատվություն ենթարկելու սրա համար։ Կամ Facebook-ում գրումա գնում ենք դատարանների ելքեր մուտքեր արգելափակել։ Facebook-ում մնալու, այսինքն իշխանությունը ապօրինաբար զավթելուց հետո անգամ երկրորդ սահմանադրական կարգը տապալուց հետո անգամ Facebook-ում մնալով, օգտագործելով այս նույն ալգորիթմները, իրենք իրականացրել են այլ գերտերությունների շահերից բխող քաղաքականություն, ու այստեղ այլևս իրական չի, իրենք դա կամային իրականացրել, թե ակամային իրականացրել։ Իմ կարծիքով եղածը հանցագործություն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կամ բրիտանական դեսպանատան ներգրավվածությունը նման տեխնոլոգիաներ ապահովելիս, որպեսի մեր երկրում տեղի ունենա այն ինչ որ ցեղասպանության շարունակությունը, իրենց դարձնում է հանցագից, խոսքերս լավ հիշեք, որովհետև հիմա մենք դրա մեջ ենք դեռ ապրում։ Այն ինչպես որ անցյալ դարի ցեղասպանությունը եղավ անցավ-անցան քանի տարիներ տասնյակ, հետո նոր սկսեցին ինստիտուցիոնալ ձևով սահմանել ինչ է ցեղասպանությունը, ինչպես է գործվել հանցագործությունը, ինչպես է այն կազմակերպվել, ինչ էլեմենտներով, որ երկրներն են համագործակցել թուրքական իշխանությունների հետ, հա, այնտեղ Գերմանիայի իշխանությունը օրինակ, նույն բանը Նյուրնբերգյան դատավարությունը։ Facebook-ի այս գործունեությունը արհեստականորեն ծավալելով ատելության ալիք, թիրախավորելու դարձնելով մի ամբողջ ազգ, թե ներսից թե դրսից, համարվելու է հանցագործություն, համարվելու է մարդկության դեմ գործած հանցագործություն։ Անկախ նրանից դեպի պրոգրեսիա գնացող արևմուտքը մտածում էր, որ սա ինչ-որ մեր էվոլյուցիոն ճանապարհի էքսպերիմենտալ էտապ էր, կամ սա իսկապես կանխամտածված քայլ էր եւ այլն եւ այլն։ Իսկ մենք պարտավոր ենք քիչ փոքր ազգ լինելով հանդերձ միշտ բնաջնջման խնդիրներ ունեցող, դեմոգրաֆիկ խնդիրներ ունեցող ազգ որպես, մենք մյուս ազգերից շատ ավելի զգոն պետք է լինենք, որպեսզի հասկանանք ինչ-ինչ տենդենսներ մեզ որ ուղղությամբ են տանում։ Իսրայելի հասարակությունը մաքսիմալ պաշտպանված է, որովհետև իրենց երկիրը ինքը մշակելով այդպիսի ալգորիթմներ եւ օգտագործելով իրենց հատուկ ծառայությունների կողմից, նրանք վաճառելով այլ երկրների հատուկ ծառայությունների, որպեսզի նրանք էլ օգտագործեն եւ դրանով քաղաքական դիվիդենդ վերցնելով, արտաքին քաղաքական դիվիդենդ վերցնելով հանդերձ, ինքը իր հասարակությանը երկրի ներսում մաքսիմալ պաշտպանված է պահում եւ ոչ միայն երկրի ներսում, իր ամբողջ սփյուռքում։ Հսկայական մեքենա է գործում, որպեսզի իրենց քաղաքացիները նույն այդ տեխնոլոգիաների ազդեցության ներքո չգնան ծայրահեղ պառակտման, եւ հասարակությունը առողջ կերպով կարողանա բարձրացնել խնդիրներ օբյեկտիվ պարամետրերով եւ մաքսիմալ հնարավորինս պայմաններում տալ առողջ լուծումներ օբյեկտիվ պայմաններում։ Հասկանում եք, ու քանի որ այդ անասունները բերեցին ամբողջ այդ պրոցեսը, արցախյան բանակցություններ, պատերազմը, չգիտեմ իրանց մեր բանը, ինչ է այդ անասունուհին, որ հելում խոսում էր, մամուլը ավելի ազատ է, քան երբևէ, բան էս ապուշությունները, բաները, այդ լայվային տարապները, որ ես ստիպված լայվ արեցի, հիմա ես լայվ չեմ անվանում, հիմա հակա լայվա, հիմա անտի լայվա։ Ո՞տե ոչ աղանդավորականներն էին, բանը իմ կարծիքով արժանի, որ ազգը իրանց լսերու, ոչ մեկ իրանց դեմ շոկի ենք եկել։ Այն աղանդավորուհին, որ երեք կանգնել ասում է, որ Նիկոլա Ափուշը, ինքը այն նույն աղանդավորուհին է գլենդելի, որը կանգնել ասել է, որ Արցախի ղեկավարների գլուխները քարերով պետքա ջարդվի։ Ու այդ նույն նուկտա է, էլի կոգնիտիվ դիսոնանս, այդ նույն գլենդելի հայերը, Նիկոլ, չգիտեմ ինչ գորացող օրսախ պատերազմի ժամանակ ինչ ասես, չէին ուղարկում։ Իրանք այնքան էշացած վիճակում, որ չեն հասկանում, որ այդ յեթիմուհինով էր, որ կանգնում ասում էր, քարով խփենք Արցախցի ղեկավարների գլուխները ջարդենք, իրանք չեն հասկացել, որ այդ հայտարարությունից սկսում է պատերազմ։ Ու շարունակում են այդ երևույթները լսել, որտեվ նեգատիվ է լցնում։ Ինքը ապելություն է սերմանում, ինքը միասնականություն չի խոսում, ինքը իրան եսիմիջի տեղ է դնում, ոչ միայն այդ, քանի տենց հոգիներ կան։ Ու անընդհատ այդ ալգորիթմը պետք է լցվի, անընդհատ այդ ալգորիթմը պետք է սնուցի, այդ ապելությունը պետք է տարածի։
ու իրենք եկել են լցվել են հայկական Facebook-ում, մենք միչև հիմա չեն կարողանում այս դիրույթից դուրս գալ, իրենք անընդհատ ընդեղ են պահում, դրա համար ասում եմ, քանի ստեղ ընկած ենք այդ ալգորիթմի տակ, մենք պետք է հակա լայվեր, հակա ալգորիթմներ, հակա, մենք պետք է ստեղծենք դա, մենք պետք է այդ բոտերը և պողակները հակադիմենք, մենք պետք է ստեղծենք, մենք ինքներս պետք է անենք. Դա էր իմ ասածը, երբ որ ես ասում էի դեռևս դեկտեմբերին, որ մեր դեմ գործում է թրքաբրիտանական նոր 21-րդ դարի քաղ տեխնոլոգիական մեթոդներ եւ այլն, մենք դրան դիմակայելու եթե գնում ենք ընտրության, մենք այդ մեթոդներին հակազդող ռազմավարություն պետք է ունենանք, ոչ թե 90-ականների ինչ-որ ռազմավարություն։ Սրանց այդ ազնվորեն չես կարող, որովհետև ինքը արհեստական վիրտուալ տիրույթում կառավարվող process է, որը շատ մեծ ռեսուրս է պահանջում, հասկանում եք, այդ նույն Թուրքիայում մինչև կարողացան Facebook-ով փորձել ինչ-որ բոտերի, չգիտեմ ինչեր, ցեղեր էր ամբողջ դրել Էրդողանը, մինչև կարողացան փակեմ, որտեղ իրենք մարդու իրավունքների կոպտագույն խախտումների առիթ էին դառնում, գիտեք քանի հոգիներ բանտարկվեցին, քանի հոգիներ կտանքների ենթարկվեցին, քանի հոգիներ ուղղակի սպանվեցին թուրքական իշխանությունների կողմից, որովհետև ձեռնտու էր, հարկավոր էր Էրդողանը, որպեսզի Սիրիայի գնար ինչ-ինչ գործողությունների Տրամփի էրայում, այսպես ասած։ Այս երևույթի մասին մտածեք, այստեղից հետևություններ արեք, որովհետև նման երևույթները, երբ որ մենք ընկալում ենք, մենք միաբանվելու շատ մեծ պաշար ենք ստանում, շատ լավ ֆունդամենտ ենք ստանում, պետք է հասկանանք մեր դեմ ինչպիսի մեթոդներ են աշխատում, երբեք դրա համար ուշ չի, դրա համար ես շատ կոպիտ ձևով եմ արտահայտվում սխալ քաղ տեխնոլոգիաների PR մեթոդների դեմ, որոնք նախաձեռվում են մեր որոշ ընդդիմադիր օղակների կողմից, որոնք այնպիսի տպավորություն են ստեղծում վտոգե, որ կարծես ընդդիմությունը իներտ է, իսկ իրականում մարդիկ աշխատում են, ընդվում են եւ այլ եւ այլն, բայց իրենք չեն զգում այդ արդյունքը։ Այս բնագավառի շուրջը պետք հավաքվել, խոսել, հասկանալ ինչ է կատարվում, որովհետեւ մենք ընդդիմությունը իշխանությունը չի, որ բողոքանի, այսինքն այլ երկրներում կառավարությունը ինքը բողոքարկել է Facebook-ի այս կամ այն գործունեությունը, ստիպել է, որ իրենք ավելի թափանցիկ գտնվեն, ամենը բաց են, եւ այս անասուններին, երբ որ մենք դատելիս լինենք, մենք մի հսկայական այդ կիբեր հանցագործությունների փաթեթել ենք բացահայտելու որպես պետական դավաճանության հանցագործության հանցակազմի տար, այն ինչ որ մեր դեմ գործվել է ապօրինի ճանապարներով, որովհետև այդ կինը ինքը շատ ճիշտ էր բացատրում, որ սա ավելի շատ միտումնավոր հանցագործություն է, ինքը հաշվարկված է բերելու այդ բացասական գործընթացը, որը աճեցնում է օգտատերերի քանակը, ստեղծում է նոր տրաֆիկ, ստեղծում է նոր գովազդային արշավների հոսք, որը իր հերթին ստեղծում է գումարային նոր հոսք։ Այսպես մտածենք, որպեսի իրար չատենք, որպեսի իրար մեջ չպարակտվենք և կարողանանք զտել ինֆորմացիան, և այս առումով էլ հսկայական աշխատանք ունենք անելու։ Երկրորդ կետը, ինչ է կատարվում տարածաշրջանում, շատ արագ ասեմ եւ անցնեմ առաջ, կամ ձեզ բարի երեկո մաղթեմ եւ գնամ։ Ուրեմն բոլոր գործընթացները, որ մենք տեսնում ենք մեր տարածաշրջանում Ադրբեջանի եւ Իրանի միջեւ, ավելի շատ ենթադրում են Իրան-Իսրայել հակամարտության ենթատեքստը, ԱՄՆ եւ Իրանը չեն կարողացել հասնել շատ զգալի առաջընթացի միջուկային համաձայնագրի վերականգնման բանակցություններում։ Ես վերջին պոստս Telegram-ում դրել եմ մի փոքրիկ վերլուծական, որտեղ ներկայացնում եմ, որ հենց հիմա Իսրայելի եւ ԱՄՆ-ի գործադիր իշխանությունների ազգային անվտանգության խորհրդականների մակարդակով անցկացվում է հանդիպում, հատուկ ստեղծված երկու ստեկ, հա, երկու երկրների միջև ստեղծված հատուկ հանձնաժողով կա, որը պետք է անդրադառնա Իրանի խնդրին միջուկային համաձայնագրի շրջանակներում, պաղեստինցիների խնդրին և Աբրահամյան համաձայնագրերի խնդրին։ Բոլորի կապակցությամբ անցյալ շաբաթ ղեր կարևոր լայվեր եմ արել, իրենք ձեզ կթվան երկար են, բայց իրենք շատ ավելի երկար ժամեր ենթադրող հետազոտությունների արդյունք են և շատ ամփոփ են, հավատացեք, մեկ շնչով կդիտեք, անպայմանորեն պետք է հասկանալ, որտեղից են գալիս այս գործընթացները։ Օգոստոսի վերջին տեղի էր ունեցել, հիշում եք, Բենետ Բայդեն հանդիպումը, և այնտեղ ամերիկյան իշխանությունը հղում անելով ենթատեքստում տողատակում այդ նշած հանձնաժողովին հայտարարել էր,
որ եթե միջուկային համաձայնագրի բանակցությունները գնան փակուղի, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները պարտավորվածություն են իրենց վրա վերցնում անպայմանորեն հետամուտ լինելու Իսրայելի նշած Իրանի միջուկային ծրագրերից բխող սպառնալիքներին դիմակայող ալտերնատիվ ճանապարհների, այլ մեթոդների։ Դրան հետևեց ՄԱԿ-ի գագաթաժողով Բենեթի ելույթը, ես անընդհատ շեշտել եմ, որ սովորաբար ՄԱԿ-ի գագաթաժողովներին սեպտեմբերին հաջորդում են հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին դիրքավորման գործընթացներ, դիվանագիտական կլինի, ռազմագիտական, ռազմավարական, տնտեսական, բայց գլոբալ շարժերի դիրքավորումները տեղի են ունենում հիմնականում հոկտեմբերին։ Այդ ճարի մասին եմ լայվ արել, ճարն եմ դրել Telegram-ումս։ Այնտեղ մեր այսօրվա Հայաստանի տեսանկյունից Իրան-Ադրբեջանի միջև կատարվածի կապակցությամբ կար հետաքրքիր մի կետ, որտեղ Բենետը հայտնում է Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում գտնվող 3 միջուկային զարգացման կետերի մասին, որոնք ինքը համարում է Իրան վտանգության սպառնալիք, և Իրան ԱՄՆ միջուկային համաձայնագրի չկայացման հետևանքով գտնում է, որ այդ սպառնալիքին պետք է այլ կերպ պատասխանել, քանի ենթադրվում է միջուկայինի շուրջ բանակցությունները շարունակելը, դիվանագիտական արգովաճարկը և այլ և այլն։ Եվ ինքը, երբ որ ՄԱԿ-ում այդպես նշեց, միանգամից հետամուտ են եղել այդ գործընթացներին։ Իսրայելը ամեն ինչ կանի, որպեսզի միջուկային համաձայնագիրը չվերականգնվի, Աֆղանստանից դուրս եկող և շուտով նաև Իրաքից և Սիրիայից դուրս եկող ԱՄՆ ևս ցանկանում է տարածաշրջանային խնդիրներում այլ ռազմավարություն ընդունել, և այսօրվա հանդիպումը շատ կարևոր է, որովհետև այդ Բայդեն-Բենետ հանդիպումին հաջորդած ՄԱԿ-ի գագաթաժողովին և այնտեղ կուլիսներին հաջորդած հանդիպումներին հաջորդող առաջին արդեն ինքը գործնական մակարդակի հանդիպում է, սա օպերատիվ հանդիպում է, դա նշանակում է, որ հիմնասյունը որոշված է, որ պետք են ալտերնատիվ ճանապարհներ Իրանին սանձելու, և հիմա օպերատիվ մակարդակի վրա որոշում կայացնող մարդիկ հանդիպում են, որպեսի որոշեմ, որն է ամենաօպտիմալ ճանապարհը Իրանին սանձելու։ Այդ իսկ պատճառով Իրանի հրետորաբանությունը Ադրբեջանի դեմ 3 և այսօր անպայմանորեն շեշտում է, և ես էլ եմ շեշտել լայվերում, որ իրենք թույլ չեն տա այլ երկրների ներկայություն տարածաշրջանում, այլ երկիրասերով նախ և առաջ նկատի ունեն Իսրայելին, Իսրայելի զենք, զինամթերք, Իսրայելի ռազմական խորհրդականների օգնությամբ մշակված ռազմավարություններ, որոնք ամբողջովին գտնվում են ադրբեջանական զինուժի տրամադրության ներքո։ Ամբողջական կամ մասնակի համագործակցություն Ադրբեջանի և Իսրայելի ռազմական կամ քաղաքացիական հետախուզության ծառայությունների միջև, որոնց ներգրավմամբ և արձարծմամբ Արցախի հարավում, որը ներկայումս օկուպացված է Ադրբեջանի կողմից և որի օկուպացնելը Իսրայելի հիմնական նպատակն է եղել մեզ քայքայելու, մեր դեմ աշխատելու, Ադրբեջանի միջոցով և Թուրքիայի միջոցով և մեր գլխին ցեղասպանություն բերելու, ես սա միշտ եմ շեշտելու, այդ հարավում Իրանը չի հանդուրժելու իսրայելյան գործակալների ներկայություն։ Երեկ ասել էր, որ այնտեղ կան 1000 այդպիսի գործակալներ և 1800-ի գիլականներ, այսօր Ադրբեջանի արտգործնախարարությունը ասում է, որ չկան նման գործակալներ։ Ականազերծման քարտեզները, որը Ալիև կոչված Եթիմանասունը պահանջում է Փաշինյան կոչված Եթիմանասունից, ենթադրում է ոչ այլ ինչ, քան ականազերծում այդ տարածքների, որտեղ դիրքավորվելու են Իսրայելի անունից որոշակի գործողություններ իրականացնող տարատեսակ ուժեր ստորաբաժանումներ։ Այդ իսկ պատճառով, երբ որ մեր Եթիմները վեր են կենում և Իրանի Իսլամական Հանրապետությանը ասում են, որ մենք երբեք ոչինչ չենք անի, որպեսի Իրանի անվտանգությունը չգիտեմ ինչ, Տավուշի դեպքերն էլ, Արցախի պատերազմն էլ, զոհաբերված Հայաստանն էլ, հենց արդեն Նիկոլ Փաշինյանի արած ամենամեծ նվերն են Իսրայելին և Թուրքիային ընդդեմ Իրանի, դրանից ավելի մեծ նվեր ոչ մի երկիր չի արել անասուն, հենց որ դու ես գալի խոսում ես Եթիմ, Իրանում ապուշներ չեն նստած, Իրանում չեն նստած գլենդելի դոշարատ կնանիք և ջուջուլակեր տղամարդիկ, ոչ մեկ քո խոսքին չի հավատում,
Քոսըտից մենք ենք դուժում, Քոսըտից զոհվումը, զոհաբերվումը հայ ժողովուրդը։ Արտգործ նախարարությունը Ադրբեջանի առավոտյան դահերքումը օրվա ընթացքում Բաքուի այցելում բարձրաստիճան իսրայելյան պատվիրակություն ռազմական խորհրդականների։ Իսրայելը հետքայլ չի անում, այսինքն Իսրայելը հետքայլ չի անում։ Գալիս է պատվիրակություն։ Կրկին Իրանից հնչում են հայտարարություններ, որ այլ երկրներ այստեղ անելիք չունեն, Իսրայելին նկատի ունեն։ Գնում է Թալիշ Ալիևը, հագնում է զինվորական հագուստ, ինքն ու Եթիմանասուն Փաշինյանը, երկու դասալիկ, երկուսը թե դասալիկ եք, երկուսը թե վախկոտ շուն եք, 90-ականների Եթիմ շուն Համալսարանում, իմ դասընկերներ, գնում զոհվում էին։ Դու ինքդ քեզնից ակտիվիստ սարկած, Վանոյի համար դիկտաֆոնով Համալսարանի միջանցքներում կամպրամատ էր հավաքում մարդկանց գլխին, դու դասալիկ Եթիմ շուն ես, դու միշտ ես հետեղել, դու Երևանի լավ տղեկի տեսանկյունից կոդրված անասուն կենդանի ես, այդպես մի կոդրված էլ են անասուննա, ու մեզոր Սերժ Սարգսյանը պորտը տեղը դրեց, երեկ էլ Քոչարյանը պորտը տեղը դրեց, ու ամեն օր պետք է պորտը տեղը դնեն իրա, այն էլ է դասալիկ, Անտալիայում տժալուց է եղել առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, նայլա դասալիկ, հիմա այդ դասալիկը հագնում է զինվորական համազգեստ, գնում է Թալիշ, ինչի է գնում Թալիշ, Թալիշը շիաների տեսանկյունից, Իրանի տեսանկյունից իր ժողովուրդն է, ես որ ներկայացնում եմ, որ պրոքսիների ինստիտուտի միջոցով է Իրանը փող գործում Իսրայելի գործոնին ողջ տարածաշրջանում, ապա Իրանը իր դրույքը դնելու է Թալիշի վրա, այնտեղ է ստեղծելու, Հզբոլայակերպ ինչ որ մի կառույց, եթե արդեն չի ստեղծել, ասում է կա, բայց դեռ այդ ձևով չի, ինչպես որ ասենք Հզբոլան է հաստատված կամ Իրաքի կամ Եմենի ուժերը, այդ Թալիշ գնալը, այնտեղ այդ հագուստը հագնելու ու չգիտեմ ինչ, ու կանգնում է Իսրայելյան Հերոն դրոնի կողքը ու վիդեո անում, ինքը շոյում է Հերոնի գլուխը, դրոնի գլուխն է շոյում, միաժամանակ ինտենսիվ թռիչքներ, ռազմատեխնիկա է փոխանցվում Թուրքիայից դեպի Ադրբեջան, Իրանը փակում է օդը, այսպես ասած, ռազմական թռիչքների համար Ադրբեջանից եկող, ինչպես նաև արգելափակում է սահմանային մի քանի տեղեր, որտեղից Իրանից մարդիկ գնում են դեպի Թուրքիա and back։ Վրաստանը ևս փակում է իր տարածքը բեռնատարների և մյուսների համար, ուրեմն Telegram-ում կան մի քանի ալիքներ, որոնք վարվում են մարդկանց կողմից, ովքեր Նիկոլ են իշխանության վերել, վերլուծաբաններ չեն, իրանք անասուն են, իրանք շատ են սիրում մեջից կոպի անել, իրանք ցավոք սրտի շալվար հագնելով մտածում են, որպես տղամարդ կայացած են, իրանք ասում են, թե այդ նրանիցը, որովհետև Վրաստանում ձունա ու չգիտեմ ինչ է ու եսի ինչա, դուք անասուն եք, որովհետև դուք չեք հասկանում տարածաշրջանային օրինաչափությունների, զարգացումների շղթան ինչպես ճիշտ վերծանել, որտեվ դրա համար պետք է մարդ լիքը սովորի, լիքը աշխատի, իսկ դուք չեք սիրում, դուք սիրում եք արտագրել, գողանալ, քցել, հետո էլ ֆռալ հետևիցս բամբասել, համար ես ձեզ միշտ ասելու եմ, որ դուք անասուն եք, ու դուք հիմա եք այս լայվը նայում տետրակով գրիչով, այ հիմա որ տենց մտքերս գրում եք, որ թխելու եք անալիտիկա, գրեք, որ դու գրի, ես շալվարակիր անասուն եմ, տենց գրի, ասա ամոթ այն շալվարը, որ ես հագնում եմ, գրի հիմա տենց անասուն, չեք հասկանում ինչա կատարվում ձեր չորս կողմը, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա զորավարժություններ, ներքևում Ադրբեջան, Թուրքիա զորավարժություններ Նախիջևանում, եւ այդ ռազմամթերքը, որ թռնում է Անկարայից Բաքու, Թուրքիայից Բաքու, իրանական վելուցական կենտրոնները ասում են, որ այստեղ են օրինաչափությունը, որ ինչպես որ Տավուշյան դեպքերից հետո, Արցախի պատերազմից առաջ ընթացքում եւ հետո, երբ որ Թուրքերը ասում են շատ սովորություն ունեն, որ իրանք գալիս են զորավարժություններ, իրանք բերում են ռազմատեխնիկա, զինտեխնիկա, իրենք զորավարժություններից հետո չեմ լքում տարածքը, զորավարժությունը դա մի բան է, որից հետո դու հավաքում ես այդ ինչ որ բերել ես ու հետ ես գնում, այդ կոմպլեքսացիան, կոմպլեկտացիան, ու դեռ չես թողնում, դու հավաքում գնում ես հետ։ Իրանի փորձագետները ասում են, որ իրանք հետ չեն գնում, մեկ, երկրորդը զինատեսակներ կան, որոնք տեղափոխվել են Բաքու, որոնք որևէ ձևով ներգրաված չեն այդ զորավարժություններում, այլ նպատակների են ծառայում, քան այդ զորավարժությունների թիրախներ, նակալը բարձրացած է,
Իսրայելը ուղարկում է ազգային անվտանգության խորհրդականին իր կոլեգայի հետ ԱՄՆ-ում օպերատիվ որոշումներ կայացնելու, Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարարը գալիս է Լավրովի հետ հանդիպման, միաժամանակ փոխնախարարը մեկնում է Պակիստան հանդիպման։ Այս ամբողջ երևույթները մեզ ցույց են տալիս, որ գնում են շատ մեծ, շատ լարված բանակցություն, բոլոր առումներով բազմավեկտոր։ Եվ կրկին դրա առանցքը այն նույն միջուկային համաձայնագիրն է, որով ես սկսել եմ իմ ամենաառաջին լայվը, ու երևի վերջին լայվն էլ է դրա մասին լինելու, մինչև մենք կոմայից հանենք այդ միջուկային համաձայնագիրը, բերենք վերակենդանացման գոնե բաժանմունք, գոնե հասկանանք, որ հիվանդը կարող է շնչել, հա, եւ ուղեղը կարող է աշխատել։ Այդ համաձայնագիրը իսկապես կարող է բալանս ապահովել տարածաշրջանում, ինչը Իսրայելի շահերից չի բխում։ Հիմա Իսրայելը շարունակում է իր գործունեությունը Ադրբեջանի տարածքում շատ մեծ ինտենսիվությամբ, այսինքն եթե անգամ արտգործնախարարությունը վերեկենում եւ Իրանին ասում է, ես այստեղ չունեմ իսրայելյան գործակալներ, բայց նույն օրը իր ղեկավարը գնում է եւ իսրայելյան ինչ-որ դրոնի հետ անկարվում, մեր հասցեին է հոխորտանք իրեն թույլ տալիս, որ դիմաց ստանում է մեր լավ սիրուն Թավշչապալախ Սերժ Սարգսյանի կողմից, մենք տեսնում ենք, որ սա պարապ-սարապ խոսակցություն չի, գնում է այդ տենդենսը։ Ու հետաքրքիր է, ստարշը Էդի Տելեգրամ ալիք կա, որը մի քանի օր առաջ ես որ լայվ էի արել, են կարմիր շորով, ու նա ես դարեց ինչ-որ տենց Տելեգրամ, չգիտեմ ինչների, կդրանցից մեկն է, իրան գրել են տիպը Իրանը ովը, որ մի հատ է հարցակվի, Իրանը ոչի բան չի անի, իսկ այսօր գրում է, որ հա, Իրանը կարող է գնա պատերազմ, իրանք էլ են թխողներ, ես իրանց մոտիվացիան չեմ հասկանում Հայաստանում գտնվելու կամ Հայաստանի դարձով տապակվելու, իրանք ինչ որ անում են իրանց Ռուսաստան երկրի շահերից թողանեն, ես գտնում եմ, որ նման բլոգերներ աշխատում են տարակուսելի քաղգործիչների կամ օլիգարխների համար, որոնց հիմնական նպատակը մնացել է, մնում է եւ կմնա մեր արցախցի նախագահներին քաղաքական դաշտի ցանելը, իրենց մոտիվացիան ազնիվ եւ արդարացի չէ։ Եթե դուք իմ լսարանում եք եւ իմ կարծիքը կուզենայիք հարցնել, ես ձեզ կաղաչեմ, կպաղատեմ, որ դուք նման Պեգովա նման, Ստարշեդիա նման, չգիտեմ ինչերին չհետևեք։ Այ այդ Telegram-յան, այ այդ դաշտը, ինֆոդաշտը, այ այդ ոչ պակաս վատ ալգորիթմով աներազդում մեր վրա, ինչպես որ Facebook-յանը։ Այնտեղ պետք է լինի Հայաստանամետ, պետականամետ ազգակենտրոն, ինֆորմացիոն, պրևալենտություն մյուսների հանդեպ։ Շատ լավ է լուծաբանա, շատ չգիտեմ ինչ, բայց իր դարդը Հայաստանը չի, ու ինքը հարգանք չունի Իրանի հանդեպ, ու մի օր ասենք Պանրիտի օրայից է խոսում, հաջորդ օրին կդառնում է Իրանագետ, այն միսօրը չգիտեմ ինչ, ու իրանք վճարովի են, եթե դուք մեր ազգի վճարովի յետիմներին չեք սիրում, ուրիշ ազգի յետիմներին էլ սովորեք չսիրել, անգամ եթե իրանք ինչ-որ ձեր սիրտը տակացնող բաներ են ասում, այդպես մի քանի Telegram ալիքներ կան, որոնք սնուցվում են կոնկրետ օլիգարխների կողմից, ովքեր հիմա, օրինակ Հայաստանում, կուսակցություններ են ստեղծել, գնում են թիմ ընտրությունների մենակ նրա համար, որ մենք չունենանք մեկ միասնական ժամանակավոր կառավարություն, այսինքն Նիկոլ 2, Նիկոլ 3, Նիկոլ 4-ի, մի արեք այդ բաները։ Իրանը ոչ մեկից թույլ տվություն չի խնդրում ինքը ինչ է անելու, եթե ինքը հայտնվելու է օղակում եւ իրեն ոչ թե զիջումներ են անելու, ինչպես որ ասենք Ասադի իշխանության լեգիտիմության ճանաչումն է, այլ դա կարող է բլեֆ լինել, իսկ Իրանի Իսլամական Հանրապետությունը շատ խելացի է, իրեն քիչ է, որ ասեն, այսինչ բանը մի քիչ sense թույլացրեցին, ինքը պետքա դրա ռեալ իրական հետևանքները տեսնի եւ այդ հետևանքները չպետք է վնաս հասցնեն Իրանի Իսլամական շահերի նախանշած որոշակի ռազմավարական գործոններին, ըստ այդմ ինքը կղեկավարվի եւ կկառավարվի։ Եվ ի վերջո մի քանի, կարծեմ 1 ժամ առաջ Իսրայելի Գեշտաբի պետն է հայտարարություն արել, որ Իրանի միջուկային ուրեմն սայտերը իրենցից վտանգ են ներկայացնում։ Եվ իրենք Իսրայելի տեսանկյունից, իրենք որ ասում են Իսրայելը, դիտարկում են Վրաստանում զորավարժությունները Թուրքիա-Ադրբեջան-Վրաստան, Նախիջևանի զորավարժությունները Թուրքիա-Ադրբեջան եւ այլն, իրենք դիտարկում են այն տեսանկյունից, որ այդ երկրների տարածքից իրենք կարող են թիրախավորել իրենց այդ նշած Բենետի, Մակի, Գագաթաժողովի նշած միջուկային զարգացման ծրագրերի այդ վայրերը, դրան են իրենք տանում, այդ են ուզում անել։ Հայաստանը հրաշալիորեն կարողանում էր այդ ամենը դադարեցնել, թույլ չտալ էսկալացիա, եւ այո, մեղրին, աշխարհի ուժեղներին մեր դուռը բերողներ։
երբ որ դուք որոշեցիք ձեր 2018-ի fake թուրքական խունտայա գունավորա հեղափոխությունա, չգիտեմ ինչությունով, չզբաղվել գեոքաղաքականությամբ, ապա ինքներդ տեսաք, որ Պլատոնը ճիշտ էր, իսկ դուք սաղը դեբիլ, որովհետև եթե դու գեոքաղաքականությամբ չզբաղվում, դա չի նշանակում, որ գեոքաղաքականությունը քեզնով չի զբաղվելու։ Գեոքաղաքականությունը կոնկրետ դրել է ու Հայաստանով զբաղվում է պապոլնում։ Ու դրա մեջ մեղավոր չի ոչ ռուսը, ոչ պարսիկը, ոչ ամերիկացին, ոչ բան, ու մոռացեք, որ ֆրանսիական նավերը գալու են Արցախը, չգիտեմ ինչ անեն։ Մոռացեք։ Դավաճաններին պետք է վերաբերել որպես դավաճանների, իրենց պետք է ռազմական տրիբունալի ենթարկել, այլ ոչ թե քնքուշ փուփուշ կանչել դատախազություն, չգիտեմ ինչ, ոնց որ այսօր Արայք Հարությունյանին Արցախում։ Բոլորին պետք է հավաքել եւ ոչ թե իրենց հետ հավասարվել, նստել պարլամենտում, տանել տրիբունալ, կոնկրետ փաստարկներ բերել, հանել փռել աշխարի դեմը, այսն սիրում։ Ոնց որ դերեք էս չիրա։ Թույլ չտալ կոտորածի շարունակություն։ Ու դրա բոլոր նախադրյալները կան։ Եվ եթե մենք պետք է ամփոփելու լինենք, մենք ոչ թե պետք է վանգայություն անենք, ասենք կխփիչի, խփիչի գիտեմ ինչ, Իրանն էլ ունի դիվերսիոն տակտիկաներ, որտեղ հիմա էլ մի հատ ուրիշ տրենդ է գնում այս ռուսական բլոգեր բլոգներում, ես մեռնում եմ էլի, իրանք հիմա նստել գցում բռնում են, Իրանի օթուժը այդքան ունի թափ, Իսրայելի չգիտեմ ինչին դիմակայելու թե չէ, Ադրբեջանի ինչ ասես բիսեդը չնի մակարդակա, դուք անասուն եք, որտեղ դուք նախ ձեր երկրի բարդակը չեք կարողանում կարգավորել, մեկ, երկրորդը Իրանը ոչ մեկի չի նայելու, ոնց որ Սիրիան չի նայել ոչ մեկի, ոչ Յեմենում չի նայել ոչ մեկի, ոչ Իրաքում, ոչ էլ Սիրիայում, ոչ էստեղ ազ նայելու, ու լավ էլ անելու է, ու ես հա ու շատ ուրախ եմ, որպես հայ, որ կա այդ ուժը, որ դες կարա ասի, դուք վերջ-վերջ ես թուրքերի հետ ինչ եք ուզում անեք, ու ես նաև գիտեմ, որ այդ ռուս բլոգերները գրում են, որ հայերը իզուրել ուրախանում են, որովհետև Թուրքիան ու Իրանը իրար հետ շատ լավ են, այդ շատ լավ չի, այդ իրանական դիվանագիտության շնորհքն է, ու նշանակում է, որ դուք թուրքական բրենդի սունիզմի ու իրանական շիիզմի միջև արմատական տարաձայնությունները չեք հասկանում, դուք չեք կարողանում հասկանալ, նասկոլկը վաստոկ դելը տոնկը է, դուք տոնկը չեք հասկանում, դուք քյալ եք էլի, քյալ բառը իրանց համար բանար եք, մենք թարգմանենք, տապոր չեն իրան, քյալ են երեխեք ջան։ Իրանի տեսանկյունից քրիստոնյա ժողովուրդը չպետք է կոտորվի։ Թուրքիայի տեսանկյունից պետք է կոտորվի։ Ես որպես հայ ուրախ եմ, որ Իրանը Թուրքիային ասում է, որ քրիստոնյա ժողովուրդը չպետք է կոտորվի։ Հիմա եթե դուք այդքան կակ, որ դուք եք արակ էտ ասեք, դա ասեք, մենք ձեզ ծապ տանք, բայց այն որ տիպը գալիս եք մեզ ասեք, կրկնում եմ, գդե ռակի զիմուտ նա բլիժնյան վաստոք, ես ձեզ հիշեցնեմ, նա բլիժնյան վաստոքի նետ ու զիմուի, օքեյ։ Մի մտեք մեր ինֆոդաշտ, ձեր դեսպանատունը Ռուսաստանի Դաշնության, ձեր Ռոսատրուդնիչեստը, ձեր բլոգերային ցանցը, նույն կոգնիտիվ դիսոնանսի մեջը, ոնց որ ձեր երկրի իշխանությունը հիմա, այսինքն Տելման Իսմայելևին վրոդի բռնել եք, բայց չեք բռնել, վրոդի դատելու եք, բայց կարող այդ դատը այդքան էլ դատ չհիշացնի, եթե անգամ դատեք որոշում կայացնի դատարանը, այդքան էլ պարզ չէ, այդ որոշումը կիրականացվի թե չի իրականացվի, եթե դաժե իրականացվի, հոգուտ ում կիրականացվի, դուք 30 տարի ալիգարխատի Սիմի Բանկիրշինայի զարազան ձեր երկրից չեք կարում կտրեք, որովհետև փող եք տանում, չոքերները դուլանում է, դուք չեք հարցնում այդ փողը որտեղից է գալիս ու ձեր ազգի գլխին ինչ է բերելու, դուք պատրաստ եք ասեք, որ դուք այդքան էլ ազգ չեք, ունի ռուսկի ռեսիյանի ինչ որ ցած բաներ կարակ ասեք, բայց այդ պահին, որ ձեր երկիրը մոռանում է «Что такое православие» ու մոռանում է ազգու ինքնություն, Իվան Նեպոմնեշի ռեդնի, հա, այդ ժամանակ այդ նույն դարդը, որի մեջ որ մենք ընկել ենք ու դուք եք ձեր արևին մեր վրա սմատով տնկում, խնդում եք տիպը բանը սովի սպեցիալի եկ ասում եւ իսի ինչ, ձեր վրա 100 անգամ ավելի թանկ է նստելու, այնպես որ այդ նույն ձևով, երբ որ Թեհրան Ադրբեջանին ասում է Թեհրանը Երևան չի, այդ նույնը դուք էլ ֆիքս եք ձեր համար, ու հա ես որպես հայ ուրախ եմ, որովհետեւ ես սպասում եմ, որ Մոսկվան էլ ասի, Մոսկվան Անկարա չի, որտեվ ձեր պոլիտիկա ռավնադալնեստի, ինքը թզի տերևա շատ մեծ կոռուպցիոն գործարքների, որը դուք չեք կարողանում մաքրեք ու շատ ձեզ օգտագործեք, որտեղ է գրեֆիզամը, Մարինա Ռակովա, որտեղ է,
ոչ ամարին առակավան կապված Իսմայիլովի հետ։ Ինչ կապիտալի մասին է խոսքը։ Էրդողանի թիվ 1 աջակիցը Իսմայիլովը։ The glue that holds all of you together. Կարո՞ւմ եք։ Ունի ձեր պետությունը այդ թափ։ Իրանի պետությունը այդ տեսակների բռնում այս կախում է։ Դուք մի հատ Մոնտենեգրոյում բռնեք, իտո չեք հասկանում, բերեք, չբերեք, եթե բերեք, ոնց բերեք։ Դուք եք ձեր բլոգերները, որ միշտ հետևում եք իմեջերին, լավ է թարգմանիչներ ունեք։ Իմ ազգը մի թերագնահատեք։ Ու մի մտածեք, որ մենք չենք կարողանալու ձեզ էլ ուշքի բերել։ Հայաստանը Ուկրաինա չի, Հայաստանը Վրաստան չի, մեր պատմությունը ձեր հետ, մեր պատմությունը ձեր էլ չկա, մեր ու ձեր չկա, մեր միջև։ Այդ մենք ենք ողջ պահում։ Դուք թուրքի փող եք տեսը, չոքերներ թուլացելը։ Հիմա ես քեզ ասում եմ, թուրքի փողից թող չոքը չթուլանեմ, որտև մի դար առաջ էլ էր թուլացել։ Ու այնտեղ, որտեղ դուք ուշանում եք, Իրանը զգոն կանգնած է, որովհետև Իրանի տարբերությունից ձեզ Թուրքի փողից չոքերը չի թուլանում։ Ինքը գիտի ցանկացած կապիտալ ոնց օգտագործի հանուն իր պետության։ Այդտեղ դուք քյալ եք։ Ու դուք թույլ եք Իրանից։ Կարո՞ղ ես զենքով ուժեղ եք, բայց ինչքանով է ուժեղ քո զենքը, եթե դու վախում ես Իրան օգտագործես։ Ինչ վերաբերվում է Էրդողանին, այդ Սարերն ու ձորերը, որ ձեզ իր արևին խոստացելը, սպասեք տեսեք հոկտեմբերի 30-31-ին Բայդենի հետ հանդիպումից հետո ինչ է լինելու, որովհետև թուրքական ամբողջ տնտեսությունը կախված է նրանից, թե ԱՄՆ-ի և Թուրքիայի միջև բանակցվող ազատ առևտրային համաձայնագիրը $100 միլիարդ ապրանքաշրջանառություն ենթադրող կիրագործվի, կկիրարկվի, թե ոչ։ Որպեսի դա կիրարկվի և Թուրքիան շնչի տնտեսապես ազատ, նրան հարկավոր է, որպեսի Թուրքիան ձերբազատվի այս 400-ից։ Եվ Էրդողանից նաև foreign policy-ներ տպագրել, որ Էրդողանը չափազանց հիվանդ է, սպասվելի 2023-ի արտահերտ ընտրություններին թեկնածու առաջադրվելու համար։ Եվ ամեն կերպ նախընտրանք է տալիս ընդդիմությանը, որն իր հերթին հայտնվում է CNN Թուրքի ալիքներում և հայտարարում է, որ չի կարելի, որպեսի Թուրքիան հանուն Իսրայելի Իրանի դեմ ինչ-ինչ գործողություններ իրականացնի, սա Էրդողանի հերթական ցնորքն է, որը շատ մեծ փորձանքի արջևը մեզ կանգնեցնելու, որովհետև թուրքական օպոզիցիան հասկանում է, որ Թեհրանը տնի Տիգրանը, տնի Երևան։ Այսինքն դրույքները կատարվում են հիմա, նաև թուրքական օպոզիցիայի վրա են դրույքներ կատարվում։ Թուրքական տնտեսությունը կատաստրոֆիկ վիճակում է, և լոլիկա վաճառքը Ռուսաստանի կամ լոլիկա ֆլիրտը կամ լոլիկա հարեմությունը Թուրքիայի և Ռուսաստանի միջև կամ ቱրիզմը չի լրացնում այդ բացերը։ Միևնույն ժամանակ ՆԱՏՕ-ի անդամ լինելով Թուրքիան չի կարող Չինաստանի հետ գրկաբաց փոխհարաբերություններ ունենալ և տնտեսական մեծ վակուումը լցնել, որովհետև Չինաստանն էլ կասի՝ մի հատ ՆԱՏՕ-ին ծյուծյու ես անում, այսիշ բան ես ինձ անում, ու նոր ես քո հետ աշխատում եմ։ Իսկ Թուրքիան չի կարող ծյուծյու անել ՆԱՏՕ-ին։ Էրդողանը ամեն կերպ ցանկանում է իր իշխանությունը պահել և ստեղծել իր համար դրական բանակցային հետաքրքիր նշաձուղեր մինչ հոկտեմբերի 30-31 Բայդենի հետ հանդիպումը։ Անդրադառնալով մենք մերոնց, մենք պարտավոր ենք վարկյան առաջ միաբանված ընդդիմությամբ բոլոր դաշինքներով հանդես գալ մեկ մամլոասուլիսով, հանել ժողովրդին փողոց մեկ օրակարգով, Եթիմի տիրոջ մաման Էմբանից անել, և բոլորը մեզ կհարգեն։ Ալիևը և Նիկոլը շատ իրար նման են, որովհետև իրենց երկրի բարորությունը իսկական ժողովրդավարությունը զոհաբերելով, իրենք ամեն ինչ խոստացել են բոլորին, ամեն ինչ խոստացել են Մոսկվային, ամեն ինչ խոստացել են Անկարային, ամեն ինչ խոստացել են Իսրայելին, ամեն ինչ խոստացել են Վաշինգտոնին, մայլ ամեն ինչ խոստանում են Թեհրանին, այդ բոլորին տված իրենց խոստումները հակասական դաշտերում են գտնվում, հակադարձ դաշտերում են գտնվում, և իրենց գլխին է ջարդվելու, շատ նման են իրար, շատ-շատ նման են իրար։ Եթե ինքը հանուն Իսրայելը ինչ-որ կայլ չարեց, Իսրայելն է հողը ոտի տակից քաշելու, եթե փորձեց Իրանին բզել, Իրանն է Իրան այն աշխարհ ուղարկելու, եթե փորձեց Անկարայի ճանկերից դուրս գա ընկնի Մոսկվայի գիրկը, Էրդողանն է Իրան այն բանից անելու, որովհետև Էրդողանի տնտեսական լինիան, փողի լինիան, հիմա գալիս է Ադրբեջանը կթելով։
Ադրբեջանում ծայրահեղ աղքատությունը եւ բռնապետությունը այդ ճանապարհները, որ ինքը կառուցում է հրապարակի խմբագրուհին ընդհանուր իրազանքները դրա վրա ունենում, այդ ճանապարհները կառուցվում են որտեւ ադկատներ չի կարանի, ոչ թե որտեւ ինքը ազնիվը, ճոշ ջան, BBC-ի կարթը մի հատ հասկացի ու մեդ գործունես ու մեզ գովում, որ տիպը Սերժին գցած փեսը դա բարձանա, թքեմ փեսի տերեսին Աննասուն յետի միշների հավաքածու։ Այլ որովհետեւ այդ ճանապարհները մաքսիմալ անհրաժեշտ են Իսրայելի համար, դրանք ռազմական լոգիստիկայի տեսանկյունից իրեն կարևոր են զրահատեխնիկա, այլ թիկունքի համար անհրաժեշտ բաներ տանելու, որպեսզի Վրաստանի տարածքից էլ Ադրբեջանի տարածքից էլ ինքը ցանկացած ժամանակ ցանկացած ձև հարված հասցնի Իրանի տարածքին։ Դրա համար են այդ ճանապարհները պետք, այնտեղից հատկա չկա, մնացած Ադրբեջանը սովացել է սատկում, ծառավել է սատկում, լավ էլ արտագաղթում է այդ ձեր նավթը, որ գրզոն ուզում է ծախի, այդ գրզոնը լալի է, էլի մնացած սաղախքատ մեռնը, մենակ Ալիևների ու Փաշայևների կլանը ապրի ցարյոք են, էլի իրանց զգում, միան ձրերը Սադամ Հուսեյնի տեղ չի ստացվելու։ Նայեք Սիրիայի M4-M5 մայրուղիները 2009-ից մինչև հիմա աշխարհի ինչքան ուշ կա այդ երկու ճամփեքի համար կռիվը անում, այս էլ նույնն է լինելու, ոչ մի բարորություն չի լինելու, այսինքն կարող է ձեր տներում լինի հրապարակ թերթի խմբագրատանը, մեկ է գրզոյն ստանը, որտև անկուշտ յետի մեռնում եք ու աբիժնիկ սատկում եք, եսին որդվերից, բայց դուք այդ ձեր աբիժնիկ բաները մի էլի սարքեք, տիպը դուք ժողովրդավարություն բերեցիք Հայաստան կամ չի լինի Հայաստան արդեն, ու ընդդիմությունն էլ այսրանց էսենց անասուս է թևեթանքներին, այտենց բանով մի վերաբերեք, չի կարելի նմանների հետ, անդոնների հավաքածու հետ նստել քյալատալ ինչ-որ բանապատուսել կամ պարլամենտարիզմ խաղալ, հելեք նորմալ տղամարդը վարի, բրուցներդ խփեք սեղանի ու ամպեք մարդկանց ձեր թիմերից անեք չորտվե մածերի պասլա տարեք, ռեսուրսը դրեք, անեք 20% կամ ավելի, ենք 20% չենք, սաղ ես հատկացնենք, անկախ նրանից, որ երկիրում ոնց կխփի ու երբ։ Այսքանը, ես էլ այսօրվա լայվն էր, դես, վիվդներ կանեք, գրեք, ինչ կուզեք կանեք, ինչ նոր հանդիպում, հաջողություն ձեզ։